Օգոստոսի 1-ին կենտրոն եւ նոր մարաշվարչական շրջանների դատարանում ցեղակրոն կուսակցության առաջնորդ Շանթ Հարությունյանի եւ նրա 13 համախոհների գործով դատավարության ընթացքում ցուցմունք տվեցին 10-ից ավելի դուժողներ։ Նրանցից առաջինը ոստիկան Արտակ Ավետիսյանը պատմեց, որ նոյեմբերի 5-ին եղել է Բայրոն փողոցում, այնուհետեւ իրեն հրահանգել են գնալ Մաշտոցի պողոտա։ Մինչև տեղ հասնելը պայթյուններ եւ գորգորոցներ է լսել։ Մոտենալիս արդեն ծուխ է եղել եւ տեսել է, թե ինչպես անկարգության մասնակիցները քաղաքացիական հագուստով մեկի վերաբերել Բերյալ բացականչել են միլիցիայա խփեք։ Հասկում քաղաքացիական համազգեստով մեկը, որը բարձր ասել, որ ինքը ոստիկան է, անկարգության մասնակիցներին քաշեց, մեկին քաշեց դեպի Մաշտոցի փողոցային նշանամաս, անմիջապես նրա վրա մի քանի օքի անկարգության մասնակիցներից մի քանի օքի մոտեցան եւ սկսեցին հարվածել փայտերով, ձեռքերով, ոտքերով, սկսեցին հարվածել դաշնակ։ Այդ ընթացքում ինքը անընդհատ գոռում էր, որ ինքը ոստիկանության աշխատակից է, նույնիսկ այնտեղ մարդ եղավ, ճիշտ ասած չեմ նկատելով, որը գոռում էր, «Միլիցիա, խոսեք»։ Բայց չեմ նկատելով, այլ բավականին շատ մարդ էր տեղ ու ֆիզիկապես իրիջակի չէր նկատել այդ հանդամանքը։ Այդ որտեղ ժամանակ անցել, ձեր հիշողությունը կարա չի, ասենք որ նա բանեկա, որ ինքը ասում է չեք հիշում կանգան, չէ՞ ոչ։ Հնարավորա, որ դեպքը նկարագրում էի դեպ ոստիկան ենթարկված, ավելի շատ ստեղի ծնդերից, ֆեյսբուքից կոմպտերով նայել եք բան, ու ձեզ տրվում է, թե պենց այլ է այդ իրականությունը, հնարավորա, պենց բան, որ դու չի գիչեք, բայց այսքը դու ներկա եք եղել սկզբից այդ տրվում էի կապված Նշեցի ու պատմեցի այն, ինչը տեսել եմ, ավելորդ ոչինչ չեմ ասի։ Ցուցմունք տվող մյուս ոստիկանները հիմնականում կրկնում էին իրենց գործընկերներին։ Եղել ենք Բայրոն փողոցում ռեզերվային տարբերակում, որպեսզի ուղեկցում կատարենք, Հրանգ է եղել առաջանակ, որ սկսում է երթը, ճանապարհի կեսին արդեն, որ հասնում ենք Ֆրանսիայի հրապարակ, պայթյունի ձայներ ենք լսել, բազելով մոտեցել ենք, նկատել ենք որոշ քաղաքացիների, որոնք փայտե մահակները ձեռքին, վիճաբանություն, փողոցի կեսը գրավ կեսի մասով երթևեկությունը կանգնած, անկանոն գործողություններ, որով խոչընդոտում են երթևեկությունը, խանգարում հասարակական կարգը։ Բոլոր կոչերին դադարեցեք, մյուս-մյուս, ոչ մեկ ոչի բան չի ենթարկվում։ Քաղաքացին փայտե մահակը հերվից նկատեցի, որ թափարում էր օդի մեջ, տղաները փորձում էին ձեռքից խլելու, ջեբից հանեց ինչ-որ մի հատ բան, խփեց գետին, պայթուն, ծուխ, սպիտակ։ Փաստաբան Արա Զաքարյանը միջնորդեց նիստերի դահլիճ հեռուստացույց բերել և ցուցադրել նոյեմբերի 5-ի կատարված իրադարձությունների տեսաձայնագրությունը, որպեսզի դուժողը մատնանշի, թե ինքը որ հատվածում է եղել, սակայն դատավորը մերժեց։ Տեսանյութերը բոլորը ներկայացվել են որպես ապակին, բայց շատ շարքով հետազոտվել են դատական ինստի այդ ուրեմն կրիչները կրոնային արքային քրեական գործում նաև հրաժանգել են դատավարության մասնակցին, նրանք ստացել են առաջարկության դեպքում։ Դատավարության որևէ մասնակից ձգված չէ այդ ուրեմն հատվածը կրկին դիտել, պատճենանել, իսկ այն հանգամանքը, որ որքան հայտնում է տեղեկություն, որոնք իրենց պրակտիկով այդ տեսանյութում չկան, այդ մասին նաև հայտարարություն է դարձել։ Կրկին դերել, կրկին տեսանյութի վերարտադրել, կրկին ցուցադրականի և այդ ուղղությամբ հարցակերպություն կատարելը ըստ էության որևէ ապացույց չունի միջնորդության մեջ նշված հիմնավորումների։ Շանթ Հարությունյանը մեղադրվում է 2013 թվականի նոյեմբերի 5-ին մի խումբ անձանց հետ, որպես զենք օգտագործվող առարկայի գործադրման խուլիգանության համար, որը զուգորդվել է իշխանության ներկայացուցչին դիմադրություն ցույց տալով։